Եսպիրանն եմ։ Մոտ 7 տարի արդեն զբաղվում եմ սյունք աճեցնելով Հայաստանում։ Մոտ 2 տարի Հարաբական Միացյալ Եմիրություններում 7 տարի։ Կփորձեմ կարճ պատմել ոնց սկսվեց, ինչ եղավ, ուր հասանք։ Հետո կպատմեմ 1-2 խնդիրների մասին, որ մենք ունենք եւ խնդրում ենք լուծումներ։ Ուրեմն, փորձում պատասխանել ձեր հարցերին։ Ես public speaking-ի տես մեծ փորձ չունեմ, խնդրում եմ շատ քննադատաբար ճշմարտել։ Այս նկարի մեջ 26 ընկերն են կարճացնում, չնայած որ շատ կուզենա նաև ձեր հարցերը։ Բայց ոնց սկսվեց մեր պատմությունը։ Հայաստանում կա Բիգա անունով ընկեր, որ կարծում տեսած կլինեք խանութներում։ Մեր նախին գործընկերներն են, ովքեր Հայաստանում սկսել էին սունկ աճացնել, որպես լավ շուկա դիտարկել էին Արաբական Միացյալ Եմիրությունները ու սկսել էին արտահանել, բայց քան որ ինքը օթովա գնում, ժամանակ անցնում, որակի վրա որոշակի ազդեցություն է եղել, իրենք ունեցել են այդպես միտք, որ կարելի է այնտեղ տեղում արտադրություն կազմակերպել ու Էմիրատների Ռաս ալ Խայմա Եմիրությունում հիմնել էին սնկերի աճեցման գործարան, որին մենք միացանք 2013 թվականին, եւ 2013 թվականի հուլիսի 9-ին առաջի սունկը ընդեղ արտադրվեց։ Այդ ժամանակ ընդեղ երկու գործարանը արտադրական հզորությունները օրական մինչեւ 1.1 տոննա էին։ 2014 թվականին մենք շատ ոգևորվեցինք այդ պատմությունով, ընդեղ ամբողջությամ բաժնետոմսերը ձեռք բերեցինք եւ կառուցեցինք երկրորդ գործարանը, եւ հիմա արտադրում ենք օրական կտրվածքով ապարատես 4.5 տոննա սունկ, որից 2 տոննան Հայաստան, 2.5 տոննան Էմիրատներ։ Այդ շուկան շատ հետաքրքիր շուկա է սպառման տեսանկյունից, երկիրը ինքը հետաքրքիր է նրանից, որ շատ խայտապղետ ազգային կազմ ունի։ Քաղաքացիները կազմում են 11%-ը մոտավորապես, այ 9 միլիոն բնակչությունից, մնացած բնակչության մեծ մասը հնդիկներ, պակիստանցիներ, եւ մոտ 15%-ի չափ եվրոպական արևմտյան երկրներ։ Արևմտյան եւ եվրոպական երկրների քաղաքացիները հիմնականում ընդեղ մենեջերյալ position ունեն կազմում եւ ինչ որ առնով կարծիքի եւ մշակույթի լիդերներ են։ Ես ինչ եմ պատմում այս մասը, որովհետեւ սնկի սպառման ծավալները ընդեղ դանդա, բայց հստակ աճում են։ Աճում են այն բանի աճում, որ դա արևմտյան կուլտուրայի ավելի շատ, որպեսզի հասկանալի լինի Հոլանդիայի Նիդերլանդներում, որը որ սնկի արտադրության գիտական կենտրոնն է, այսպես ասեմ, հա, մինչև 2012-13 թվականը նաև ծավալային կենտրոն էր Եվրոպայում, հետո Հայաստանը առաջ անցավ իրենցից, չնայած որ իրենց տեխնոլոգիաները գիտական կառավարությունը, գյուղատնտեսությունը, դոտացիա տվեց գյուղատնտեսությանը, մեծ ծավալի ֆերմաներ սարքեցին եւ զուտ ծավալով անցան։ Բայց մեկ անհատի սպառման ծավալով, հա, per capita consumption-ով Հոլանդիան 18 կիլո մոտավորապես, ու Էմիրատներում այդ նույնիսկ հետո էլի հետ կվերադառնամ դրան, 0.6 կիլոգրամ, հա, 600 գրամ։ Բայց ինքը գնալով աճում է, որովհետև եվրոպական փոխանակը եւ այլն ինչը մտնում են, սկսում են ժողովրդին սովորացնել։ Մենք 2015 թվականին արեցինք rebranding, ունդեր շատ հետաքրքիր, այստեղ լավ չի լինում, մենք հատուկ շեշտել ենք, որ Էմիրատներում առաջացված։ Ինչ կար այնտեղ այդ հենց դա շեշտադրել, որովհետև մոտավորապես 90%-ը, հա, այնտեղ գյուղմթերքի ներմուծվող, ներմուծվող եւ Եվրոպայից ներմուծվող ապրանքները սպառման տեսանկյունից ունեն առավելություն։ Գնորդը մտածում է, թե դա ունենք հոլանդական սուկա, ինքը շատ ավելի լավն է, արժի իրան մի դոլար ավել վճարել, հա, պայմանական։ Մենք սկսեցինք քարոզել, որ տեղականն արտադրվածը բրիվ իդենտիկ տեխնոլոգիաներով, որտեղ մենք հումքերը բոլորը ներմուծում ենք բանից, Հոլանդիայից, եւ սա ավելի վատը չի, եթե ոչ ավելի լավն է թարմության տեսանկյունից, այլ ճանապարհը չի անցել 2-3 օր, այլ ասեմ։ Դրա համար ռեբրենդինգ անունը շեշտադրեցինք իր տեղական արտադրանք լինելը։ Մեր շուկան
գնալով մեր արտադրված 2.5 մոտավորապես տոննա օրեկան ծավալից մենք ծախում ենք ավելի շատ, հա? Ներմուծում ենք, ներմուծել ենք Լեհաստանից, ներմուծել ենք Նիդերլանդներից, Պարսկաստանից, Հայաստանից այդ թվում մեծ ծավալներ եւ հասկացանք, որ մեզ բանա պետք, ինչ որ բեքափա պետք, հա, արտադրական, այդ ժամանակ հետ եկանք Հայաստան եւ առանք ստեղի այդ Բիգայի գործարանը, որը սկսել է արդեն արտադրանք տալ գույս օգոստոսից այս տարվա եւ արդեն հասել է արտադրական բավականին բարձր մակարդակի ու հիմա արդեն մեր արտադրանքն ենք արտահանում։ Ինչ ունենք մոտնա։ Ու հիմա ասենք այստեղ կարճ ներկայացնեմ ինչ այն ինչ տեսել եք սնկի արտադրման գործարանը։ Ինքը ինտենսիվ աճեցման պայմաններ է ստեղծած, հա։ Փակ կամերաներ են, վեցապատիկ քանակները, հա, կամերայի, որովհետև արտադրական ցիկլը տևում է 6 շաբաթ։ Ու դրանով պայմանավորված պետք է բանալ։ Սենյակների քանակը վեցապատիկ լինի, որովհետև միջինում բերքատվությունը օրական նույնը մնա, որովհետև շուկայի սպառման կանոնների հետ հնարավոր լինի խոսել։ Ինքը նաև ուղայած գյուղատնտեսությունը ենթադրում, որովհետև նույն կոնկրետ մեր դեպքում 6 մակարդակի վրա է, կա 5, կա 7, նայած ինչ գործարաններ են։ Այս տեխնոլոգիայի լիդերները հոլանդացիներն են։ Մենք ինքներս առել ենք այս տեխնոլոգիաները հոլանդական առաջատար Christian's Group կոմպանիայից, որը սնկի աճեցման գործարանների մեջ այնց ոնց որ Rolls-Royce-ը, էլի։ Սնկի աճեցման ամենակարևոր բաղադրիչը այդ կոմպոստն է, այդ հումքը, որը որ հոլանդիան կոնկրետ ինքը ձյուն գումախտի, սալոմի, թռչնախտի եւ մի փոքր գիպսի խառնուխտ է, որոշակի մշակում ամսած, հա, ինքը փուլեր արցնում, բայց իդեալական պայմաններում ինքը ծղոտի եւ թռչնախտի խառնուխտ է, ուղղակի հոլանդիան հենց ձյուն գումախտը բավականին էժան է, իրենք դրա վրա աշխատում են, որպեսզի կարողանան ցածր վտանգ ստանան։ Հիմա Ռուսաստանում շատ ինտենսիվ սնկի արտադրությունը զարգանում է, հենց մոտ մենակ ծովոտի վրա է, հա, նվաց։ Կա մենք ստանում ենք մինչև 1 քառակուսի մետրից միջին բերքատվությունը, ասենց ասած ստանդարտ, հա, համարվում է 25 կիլոգրամ արդեն բավարար։ Մենք մեր արտադրական մաքսիմումները մինչև 32 կիլոգրամ, միջինում 29-ից 30 կիլոգրամ բերք ենք ստանում 1 քառակուսի մետրից։ Կստանանք ավելի շատ ընդեղ տեղում, եթե շուկան հնարավորներ շուկան սպարել մի քիչ ավելի մեծ չափերի սնկ, որովհետև ընդեղի միջին սպարման չափը սնկի այդ 35-ից 40 մմ-ն է, ստիպած ոնց որ հետ ենք մենք հավաքում, չնայած որ փորձում ենք մեծացնել շուկան 6 սանտիմետր եւ ավելի սնկերի, որովհետև 45 մմ-ից հետո ամեն օր ցունքը մեծանում է 2 սանտիմետր, իսկ ամեն 1 սանտիմետրը կրկնապատկում է իր քաշը։ Եթե այդպես նաևորնալ մաքսիմում արտադրական կարողություններով աշխատել, մենք կունենայինք երևի թե 34-5 կիլոգրամ մետաթվություն։ Առաջի 3 շաբաթը, ու ոնց է սկսվում այդ process-ը, հա, կոմպոստը փրկվում է այդ հարկերի վրա, դրանից հետո մոտավորապես 5 սանտիմետր հաստությամբ փրկվում է տորֆը, այդ պակրոմի տորֆը, որը գալիս է կոնկրետ մեր տորֆը, գալիս է բանից, դիբալտիկայից 5-6 մետր խորության խորությունից համված տորֆը, որը գնում է Հոլանդիա, որոշակի մշակում անցնում, գալիս է արդեն մեզ, ինքը ռեզերվուարը ջրի համար, հա, մոտավորապես, ընտանի կոմպոստը սնկի սնկամարմնի համար սնունդի աղբյուրը, տորֆը ռեզերվուարը ջրի համար։ Տորֆ, մենք կոմպոստ արդեն ստանում ենք սպորները սնկի մեջը, կոնկրետ մարկայի սպորը, ինքը հենց մենք պատվիրելուց նախորդ ասում ենք, որ ուզում ենք այս հենց մարկայի սպորը, որոշակի հավելանյութեր եւ այլն, կոնկրետ ստացած արդեն բարակված։
առաջի 3 շաբաթը գնում ան նրա վրա, որ սնկամա միցելը, հա, միցելը անցնում ան կոմպոստից դեպի քեսինգ ու 21-րդ 20-21-րդ օրը արդեն սնկի գլխիկները սկսում են երևալ։ Այդ առաջի 3 շաբաթը շատ կարևոր է մնացած հետո վերահավաքի համար, հա։ Կամերաներում կարողանում ենք վերահսկել եւ կարգավորել մի քանի պարամետրեր։ Ինքը ամբողջությամբ ավտոմատացված գործարանը ամբողջ պրոցեսները կասի, հա, բացի քարերու պրոցեսից, այդ մասին էլ խոսեմ, կարգավորում ենք ջերմաստիճանը, խոնավությունը, հարաբերական խոնավությունը, կոմպոստի ջերմաստիճանը առանձին, օդի ջերմաստիճանը առանձին ու նաև քամու արագությունը։ Այդ ամենը կապ ունի հետագա վերքատվության համար։ Որպես էլ դանդաղ խոսեցի, հա, դանդաղ խոսեցի։ Այդ ամեն ինչը հավաքվում է մի կենտրոնում, այսինքն սենյակներն են, հա, աճեցման իրենք երմետիկ սենյակներն են, բաները գործանը առողջությամբ կառուցված է սենդվիչ պանելներից, որոնք որոշակիորեն տարբերվում են սովորական սենդվիչ պանելներից, որտեղ երկու իրարկից սենյակներում ջերմաստիճանային շատ տարբեր ռեժիմներ կարող են, հա, օրինակ մի կողմում կարող են +13, մյուսում +90 աստիճան, որտեղ վերքահավաքից հետո մենք գոլոշիով բան ընդանում, իրան հեպում ենք, այսպես ասած, որպեսի բոլոր նաղով վիրուսները բան ընդանում։ Այս արտադրությունը պահանջում է շատ բարձր հիգիենայի մակարդը, որովհետև մի սենյակից մյուս սենյակը սնկել ունեն սնկային հիվանդություն և այդ հիվանդությունները կարող են ճակատագրական ունեն ամբողջ վերքի տեսանկյունից, հա։ Այս կոմպոստն առանց քեյսինգի իր վրա, այս արդեն այս առաջի ալիքն է։ Մենք սունկը հավաքում ենք 3 ալիքով, 21-ից 25-րդ օրը առաջի ալիքն է, որը տալիս է բերքի մոտավորապես 35-40%-ը, հա, մի մոտավորապես այդքան են տալիս է 2-րդ ալիքը 5-րդ շաբաթում և 6-րդ շաբաթը արդեն վերջի ալիքն է, 3-րդ ալիքը, որտեղ ստանում ենք մի փոքր ավելի քիչ, մի փոքր ավելի թույլ սնկեր, հա, իրար որակական տեսանկյունից, որտեղ ամբողջ էներգիան արդեն ոնցով առաջի և երկրորդ ալիքները սպառում է։ Հեկամերիկայի տեսանկյունից կա կարծիք, որ 5 շաբաթանոց ցիկլը ավելի տնտեսապես ավելի էֆեկտիվ է, բայց մենք ընտրել ենք 6 շաբաթանոցը, որովհետև այդ 5 շաբաթանոց ամեն կոմպոստի գործարաններին ավելի մոտ գտնվող գործարաններ, հա, որտեղ տրանսպորտի արժեք չկա կոմպոստի վրա և իրենց համար ավելի էժան։ Այս մեր նկարները մի փոքր ավելի հին են պատեթավորման տեսանկյունից, որտեղ հիմա արդեն ավտոմատ պատեթավորման նման ենք, ոսկագիծ ունենք, գործանը հասած սերտիֆիկացված է, մեր շուկան նաև դա պահանջում։ Այս բանը, մինչև այս մոտավորապես 15-րդ օրվա նկարը, հա, 15-16-րդ օրվա նկարը, այս մուգ կետերի վրա արդեն ձևավորվում է սնկամարը։ Այս բավականին շրջադարձային կետ է, երբ որ եթե իրեն չզսպենք, ինքը ամբողջությամբ կծածկի, բանը միսիլիումով կծածկի ամբողջ մակերեսը ու սնկամարմին չի ձևավորվի։ Իրականում տենց բան, գիտականորեն սունկը էս է, ոչ թե ինչ որ մենք բան ենք անում, հա, ու ուտում ենք դրան, ասում ենք սունկը սա է, ինչ որ մենք ուտում ենք, ինքը ուղղակի վերջնարդյունքն է, որից սպոր կառաջանա և սունկը նորից կվերարտադրվի, հա, մենք իրեն խաղում ենք ավելի շուտ, ինքը չի բացվում, սպոր չի արտադրվում, դրա համար նորից մենք առնում ենք այդ կոմպոստը, որը արտադրվեց։ Խաղերում որոշակի բաներ կան, տեխնիկաներ կան, որոնք բերում են էլի վերքատվության բարձրացմանը, իրենք փնջերով են աճում, եթե մենք ուզում ենք սունկը մեծանա, իրար կպացներից արանքում պետք է հանենք, որպեսզի հնարավոր լինի, որ ավելի մեծ սնկեր ու նաև ձևի տեսանկյունից իրար չխանգարեն, որ կլոր լինի սունկը, հա։
Իսկ այդ որ հանում եք այդ արանքից այդ փոքրները, հետո դրանք ինչ-որ ձևով օգտագործում եք, թե՞։ Հա, իհարկե։ Փոքր սնկերը տենց բան, մենք ինչ-որ մարքեթինգային քայլ ենք արել, համադրել ենք բեյդի մաշուն, տենց մարքանց ճաշակից ելնելով, հա, փոքր կարտոշկայով ու բանի ժարիքները ավելի հետաքրքիր են, չէ՞։ Ծախում, բնականաբար ծախում։ Շատ քիչ տոկոսն ալնում, հա, տարեկան կտրվածքով միջնացված այդ 1.5-2%-ը, որ կորուստ ենք ունենում։ Այդ նույն, եթե ճիշտ չեն կաղացել քաղը, ինչ-որ թե ձև սնկեր ունենք, դրանք էլ փորձում են կտրտել, ծախել, հենց ինչ-որ բաներ են անում, հա։ Այս քաղելու պրոցեսն է։ Քաղելու պրոցեսը, ու կա ավտոմատ քաղելու գործարաններ, հա, որոնք նախապես ծրագրված են, նախատեսված են, որպեսզի ավտոմատ քաղվի սունկը, այդ բարագայում իրենք չեն քաղում, չեն բացում, սպասում են ամբողջ մակերեսով ինքը բարձրանում, հա, ու հավասարաչափ կտրում, բայց դա մենակ բացոյացման համար է։ Վնասում է շատ։ Ինչ անում։ Վնասում է շատ։ Սնկին։ Դե բացոյացման դեպքում բան չկա, այս այդ խնդիր չի։ Ինքը գնա բացոյացման, մենք ինչ ենք ձեռով անում, որպեսզի իր արտաքին առավտրային տեսքը պահպանվի, հա։ Ամեն մի կպնելը այս նկարը վերում է ոնց ենք մենք առաջ փաթեթավորում, հա, ձեռքով կշռում ենք եւ այլն, ու սրանից պատմեմ, թե ինչի առանց ավտոմատ ոսկագիծը, որտեղ սնկին ամեն կպնելը հետագայում իր վրա հետ կա, երբ որ սկսում ենք գույնը փոխել, այդ կպնելու տեղից է սկսում փոխել, ինչքան քիչ կպնենք, այնքան ավելի լավ։ Հիմա մենք ինչ ենք անում, այն կապույտ փոքր պլաստմասայի ցամաները, որտեղ խաղերուց դնում են հենց մեջը միանգամից, ու խաղերը այնքան են վարպետացել, որ իրանք մոտավորապես այդ 250 գրամը կարողանում են արդեն սնկի քանակով, հատով, չափով կարողանում որոշել, մեկ սունկ ավել կամ պակասով արդեն հոսկագծի վրա հնարավոր է դա կարողանալ։ Հետաքրքիր նյուանս կա, որ սունկ խաղերը ամբողջ աշխարհում երևի 95%-ով կանայք են, տղամարդիկ չեն կարողանում այդ գործը անել, ձեռքի մրգության հարց կա երևի, էլի փորձել ենք, շատ բան չի ստացվում այդ հարցը։ Տեսակներ սնկի, շուկայից կախված տարբեր բաներ, տարբեր պահանջներ կա, մենք օրինակ ունենք Էմիրատների ամենացանկալի կլիենտներից մեկը, որը Fly Emirates-ն է, իրենք իրանց հատուկ requirement-ներով սնկեր ենք իրանց համար խաղում, սկզբում շատ դժվար էր մեր համար, որովհետև կոնկրետ չափի, կոնկրետ դասավորվածության, կոնկրետ քանակի ինչ-որ հատուկ հարկերով տենց պահանջներ ունեն, ու մեր մոտ տպավորություն էր, որ ինչ-որ մեկը բանի Մարկոս Ավալիմյանի ուղակով ընդդեմ հերթով սնկերը անցկացնում է, էլի, ինչեւ հասկացանք իրանց պահանջները, ու արդեն 4 տարի առաջ մեջ, եթե Fly Dubai-ով կամ Emirates-ով գնում եք, ձեր սեփական սնկի նման կարգուտեք այդ սնկերը։ Ինչ ունենք, տարբեր չափերի, հա, տարբեր կալիբրով կան սնկերի, տարբեր փաթեթավորման հնարավորություններ, այս ավելի փոքրերն են, ու այս կտրտում ենք, այն, որ 4 մասիա բաժանվում է, այդ էլ առանձին լինիա է, էլի Էմիրեյցի համարագնում, իրանք են այդքան խիստ մոտենում չափերին, քաշին, գույնին և այլին, որտեղ բանը, այդ ինչը մենյու հետ են գնացել, էլի, այդ 45-50 սանտիմետրանոց սունկը, իրենց մոտ մի հատիկ սունկը, մի բաժին այդ ուտելիքի մեջը, հրաց ասում, եթե մեծ ենք տալիս, իրենց ձեր չի տալիս, փոքր ենք տալիս, իրենց մենյուն չի համապատասխանում, դրա համար տենց թանկ, բայց բարդ կլիենտներ են իրանք։ Այս միրակ ընկերությունը, լոկալ ընկերությունը, որ 35 տարի շուկայում զբաղվում է մրգի և բանջարեղենի դիստրիբյուցիայով, տեղացի արաբներ են եւ ովքեր ունեն պարսկայի գործընկերներ, հա, մեջները մեր շատ մոտ ընկերն ու գործընկերն է արդեն, ընդ իրարդ համատեղ այլ գյուղատնտեսական պրոյեկտում, որի մասին կարճ կպատմեմ, ընդտենց ոնց է հայրը ուր գնում, ընդտենց հայինք մանգալիս չէ, պատմությանը, պատահաբար ընդ իրար գտել ենք ու արդեն երկար ժամանակ աշխատում ենք, միասին նաև ստեղ գյուղատնտեսական այլ պրոյեկտում ենք։ Ծախում ենք սնկերը Էմիրատների համարյա ամբողջ շուկայում, ամբողջ ռիթեյլում ծախում ենք, մեծ սուպերմարկետներում, ոնց որ Carrefour, Spinez,
այլն, սկինեզում արդեն 4 տարին է բացի հոլանդական իրենք բանում են, հա, պարտավորություն են, որ պետք է եվրոպական, ամենից եվրոպական արտադրանք ունենա, բացի իրենցից մենք միակ արտադրողն ենք, որ ներկայացված ենք։ Սենց փոքր overview, թե ինչ է կատարվում աշխարհում սմկի սպառման հետ, հա, աշխարհի միջին 1-4 կիլոգրամ է մի մարդու սպառման ծավալը, որտեղ անվճելի առաջատարը Հոլանդիա։ Չինաստանը չնայած որ աշխարհում արտադրում է այդպես ցանկը շիր ծավալը, հա, 75% ինքն արտադրում սմկերի, բայց իրենք պարտեր consumption-ը շատ հետ են։ Հետաքրքիր օրինակը Լեհաստանը, որ իրենք Եվրոպայում առաջատար են արտադրանքը, բայց շատ քիչ համեմատաբար քիչ սպառում են։ Էմիրատները 0-600 գրամա համեմատության համար ասեմ, որ Հայաստանը, որտեղ մենք ենք արտադրող եւ ունենք եւս մի հոգի մեզ գործընկեր արտադրող, որոնք մոտավորապես 4 անգամ ավելի արտադրանք ունեն, Հայաստանը մոտավորապես հեսա հաշվում ասեմ, հա, ինչ կլինի, 450 գրամ կլինի մոտավորապես, հա, եթե շուկայում ծախում 2.5-4 տոննա ասում, հա, 3 միլիոն բնակչության դեպքում հաշվում, քորական ինչն է 400-450 գրամ կլինի։ Ինչ ենք անում մենք, հա, որ դեպի ուրենք նայում ենք, տեսանք Եվ Էմիրատներում եւ այստեղ դեռ այդքան չէ, որովհետեւ այստեղ մեր արտադրանքն է հիմնական ծավալով գնում Էմիրատներ։ Էմիրատներում մտածում եմ, որ պետք է բան անել, արդեն բացատրել, որ սունկը շատ օգտակար բան է։ Իրականում բան արաբից բացի շատ վստահ չեմ ասում, բայց կարծում եմ, որ վիտամին D-ի երկրորդ ամենաուժեղ աղբյուրն է, որի վրա տենց ակցենտ ենք անում եւ կարոզում ենք այդ հարցը։ Եվ հաշվի առնելով աշխարհում առողջ սննդի տենդենցները, հա, այդ քարոզը որ պետք է բան առողջությունը ուղղել բանջարեն ավելի շատ դերը, ինքը բնական սպառման աճ ունի ամեն դեպքում, հա, ջան կարծում եմ ինչ-որ մի օր Էմիրատները կհասնի Նիդերլանդներին, որովհետև այդ մի հատ օբյեկտիվ այլ խնդիր կա, հա, մեր հիմնական մրցակից է Էմիրատներում այդ համանական արտադրանքն է, որը բավական է մեծ արտադրանք, որ ողա 17 տարի շուկայում է, որպեսզի հասկանալ են ինչ խնդրից են խոսում, իրենք արտադրում են օրական 9 տոննա սուկ, որից մի տոննան չեն կարողանում Օմանում ծախել։ Ինչի, որովհետև բան կա, Օմանում բնականից այնտեղ սարեր է, այդ չեմ կարծում ամենակարևոր պատճառը, բայց շատ ծանր պատճառը իրենց համար, որ դեռ չեն կարողանում պայքարել, Օմանում սարեր կա, որ այդ սալերում սունկ իրանք ունեն բնականից մեկ-մեկ տենում են, հա, անձրևի ժամանակ սունկ է տենում, բայց այդ սունկ աճում է բանի, էշերի, ձիերի բնակավայրերում, գոմաղկի վրա, իրանք ելնելով հավատալիքից մտածում են, որ դա բան է, հարամ է, հա, սունկը տենց մոտեցում է, տենց խնդիր կա ու չեն կարողանում իրանց բնակչության բացատրել, որ տենց խնդիր կա։ Ու ամբողջ ծավալի եք ծանեկը շիտ մարսը ծախում են Էմիրատներում, հիմա իրանք մենք իրանց տեսնում շնեղել ենք, իրանք թեքվել են դեպի Սաուդյան Արաբիա, արտահանում են ամբողջ ծավալը։ Ես դից վանչան եմ, հա, շատ չպատմեմ Էմիրատների ընդհանուր տնտեսական իրադրությունը, որը հենց դիմալով աճում են, մի քիչ մեր պրեզենտացիան այս օրը պետք է հիմա կախվի, որովհետև Էմիրատները իրանց Դուբայ 2020-ի բանից ելնելով, այդ համաշխարհային ցուցահանդեսի ցեկանական մի քիչ դանդաղում է գնալով պիկի վրայա։ Ինչ են գյուղատնտեսությունը ընդհանուր առմամբ իրանց մոտ գնում է պարենային անվտանգության հարցերից ելնելով, գնում են գիտելիքը հեն ինտենսիվ գյուղատնտեսության վրա։ Իրանք ունեն մի շրջան երկրի մեջ, որը ալայինն է, ինքը մի կտոր կա, որտեղ այդպես բավականին մեծ տարածք է, որը 230 մետրից բարձր է, ծովի մակարդակից, որը ենթադրվում է հարաբերական խոնավության ցածր մակարդակ։ Ինչի համար է պետք հարաբերական խոնավության ցածր մակարդակն դա, որտեղ օրինակ մենք ծովին շատ մոտ ենք, խոնավությունը շատ բարձր է, ու մենք ծանր ծառսեր ենք անում, որպեսզի հովացնենք, հա, դրսում 50 աստիճան է, եթե չմի հարաբերական խոնավության այդ բարձր մակարդակը, որ մենք շատ հեշտ կհովացնենք, հա, հետո
շենքի պատերի կոնստրուկցիաներ մնացան, որ իրենք պահեն, չէ՞ ոչ չէ։ Բայց քանի որ ողացնելուց մենք սառացնում ենք 90 եւ ավել աշչոն հարաբերական խոնավության օդ, այդ շատ ավելի ծանր է։ Իրենք այդ ալայնի տարածքում, որտեղ հնարավոր է զարգացնել ինտենսիվ գյուղատնտեսությունը, ունեն բավականին բարձր ջերմացանկ տնտեսություններ, բավականին շատ ջերմացանկ տնտեսություններ, ու հիմա էլ էլի բան են անում, այդ իրենց պարային ամուտարության կոմիտեում են, մեր մոտ միջերվեց եկավ իրենց մենում, սննդի ամուտարության նախարարություն ունեն, այդան տենց տեսան, հիացան, զարմացան, այդպես լիքը խոստումներ տվեցին, որ լիքը բաներ կանեն ու կորան, ինչպես բոլորը տեղերում էլի։ Այս արտադրողների մասին ինքնաց կարճ պատմություն, Գալֆ մաշրումը ամանական կամպանիայի անուն մասին որ պատմեցի, հետաքրքիր պատմությունը Մավասեմը, ովքեր իրենք առան մեզանից առաջ կար Էմիրատական ընկերություն, որը մեր գնալու պահին արդեն դադարել էր, կոչվում էր Էմիրեյթս մաշրում, իրանք առաջնեկն էին, այդ ոլորտում առաջին ունեն որարել էին, բայց վատ մենեջմենտի պատճառով փակվել էին, այս մարդիկ առան փորձեցին տեղափոխել այդ գործարանը, տեղափոխման արդյունքում ստացան վատ գործարան և մի տարի հետո փակեցին մրցակցությանը չդիմանալով, ու նաև ցածր արտադրողականության պատճառով, հա։ Բարեկատ ընկերությունը էլի շատ հայտնի ու մեծ distribution կամպանիա է, իրանց հիմնադիրները սկսել են սնքի գործարան կառուցել, նույն մարդկանց ոչոցով տեխնոլոգիան գնել են Հոլանդիայից, մի քանի ամսը արդեն լոնչ են արել և շուկայում են, հիմա տենց մենք ինտենսիվ մրցակցության մեջ ենք, հա։ Ու տեսնում եք Էմիրատների շուկայի բաճարքի ծավալները անցած տարվա դրությամբ, հա, Օմանը 51%-ով արտահանում է, իմպորտները գնալով մեծանում են, շատ քիչ բան կա, էքսպորտ կա UAE-ից ինչ-որ տեղ, հիմնականում դա տենց էքսպորտի ծավալների մեջ արհեստական մի հատ մաս կա, Ամերիկան ունի բազաներ պարտիս ծոցում, որի սննդի մատակարարումը UAE-ից է լինում, այդ տենց որպես էքսպորտ են հաշվում, էլի։ Ինչ ենք մենք ուզում անենք, մենք ուզում ենք բարձրացնենք per capita consumption-ը մարդկանց, նաև հաշվի առնելով Էմիրատների ազգաբնակչության բնական աճը, որը ներգաղթի վրա է կառուցված, ու որպեսզի կարողանանք մի քիչ ավելի շատ և ավելի թանկ սնունդ վաճառել։ Այսքանը, ես պատմում նաև ոնց որ խոստացել եմ մեկ-երկու խնդրի մասին։ Ամենաչնախատեսված ու ցավալի խնդիրը եւ մենք որ ունենք, այդ քաղելու պայից սկսած, երբ որ քաղելու պայից սկսած մինչև վաճառակետ հասնելը, սնկի քաշի անկումն է, բնական անկումը։ Սունկը մեծանում է, ոնց է բույսերը ֆոտոսինթեզի վրա են, չէ՞, իրանք ոնց որ իրանք շարժիչ երևույթը։ Սունկը մեծանում է գոլորշիացման հաշվում, ուղղաճում է գոլորշիացման հաշվում։ Կտրելուց հետո ինքը շարունակում է գոլորշիանալ։ Շարունակում է գոլորշիանալ, բայց ինքը արդեն լսումդ չի ստանում և քաշա, քաշի անկումը տեղում է։ Տրադիցիոն ճանապարհը, որով այդ հարցին որևէ մոտեցում տրվում է, այդ արագ սառեցման երևույթն է։ Կա երկու ճանապարհ, կամ սառը քամու տակ 40 րոպե ինքը պետք է քաղելուց հետո մնա, որպես իրա միջը կհասնի պլյուս 2 աստիճանի, կամ երկրորդը, որը շոկային էլի սառեցման ճանապարհը վակուումի մեջ են, այո, սառեցման։ Բայց այնուամենայնիվ սնկերի բիզնեսը ունելով ցածր մարժերով բիզնես, այդ կորուստը, որը միջինում տարեկան 2% է, բայց կախված պայմաններից մինչև 5% կարող հասնի, կառավարելի չի։ Ինչ որ հիմա սնկերի ինդուստրիան դրա շուրջ կտրվում է, թե ինչ հնարավոր կառավարել, ոնց է հնարավոր կառավարել։ Եվ երկրորդ խնդիրը ինքը արագ փչացող ապրանք է, ու Հայաստանից տեղափոխելը հնարավոր է մենակ սամալյոտը, հա։ Ուտեղ արդեն հայկական սպեցիֆիկ պատմությունը պատմում, որ Հայաստանից Էմիրատներ սամալյոտները մենակ կամ դրանք Boeing 737-ները կամ 319-20 Airbus-եր, որոնց դուրը բանի, հա, կարգոյի դուրը փոքր է, պալետ չի մտնում։ Եվ մենք ստիպված ենք փոքր սենց պակետներով, հա, իրենք տանել
մոտ փոքր-փոքր ու իրենք ամբողջը շփվում են տակ հոգից ավելի հետ այնտեղ եւ այստեղ։ Իսկ դրա համեմատությամբ օրինակ Լեհաստանում մեծ ինքնաթիռների արկայության պայմանում, հա, Էմրեյցի իրենք արդեն պալատավորված են եւ փակ կոնտեյներների մեջ են գալիս մեծ, հա, այս իսկ ջերմային կտրող տատանումները որակի վրա ազդում են շատ։ Այդ երկու ոնց տեղափոխել իրեն, որ հնարավորինս որակը չազդի, այդ երկու հիմնական խնդիրն են, որ մենք ունենք ու դից շուտ դրա հետ փորձենք աշխատել։ Իսկ այդ փարիտավորման ժամանակ քաշը կրելուց դուք գրում եք քաշը հենց այդ պահի դրությամբ, թե այն քաշը, որ հավանականա լինի, որ իր այդ քաշանքումից հետո։ Չենք հետո ուղարկելուց էլ արդյունքում էլ մենք ստանում ենք, ասենք պայմանական պետք է իրան ստանանք որպես X կիլոգրամ, բայց ստանում որոշակի տարբերությամբ, հա։ Ոնց ենք պատեթավորվում։ Այդ փոճուր ամանները պատեթավորվում որոշակի բան, պլյոնկայա, որը շնչող է, հա, այդպես մայքրոպերֆորեթի դա շնչող է։ Մեկ այդ գոլորշիացումը գնում է։ Եթե դա տես նախատեսված 2%-ի շրջանակներում է բիզնեսը, դա արդեն մարսել է, եթե ավելա ոնց որ ստացվում որ մենք ինչսին գնում։ Լեհաստանի պարագայում իրանք քան որ փակ են արդեն ջերմային տատանումները իրանք շատ չի հասնում, կամ Նիդերլանդներից բերելու պարագայում ջերմային տատանումները շատ չի հասնում, ինքը ինտենսիվ չի աշխատում, հա, այդ ջերմային տատանումների արդյունքում նաև ուրիշ բանալում կոնդենսատ առաջանում եւ սնկի գույնը փոխվում է, այդ սնկի գույնի փոխվելը իր որակական հատկանիշների վրա որևէ ձեր չի ազդում, բայց առանց բոլորս նախընտրում ենք սպիտակ առնել։ Այդ բարագային հետաքրքիր բանա, տարբերակա սունկը, կարիչնի սունկը, որը նույն պորտաբլն է, բայց փոքր, ամեն մեծանալ պորտաբլ է դառնում, որը պահպանման ավելի երկար ժամկետներ ունի, քան մի շաբաթ 10 օրը, եւ իմ համար մոտը ճաշակի հարցը իհարկե ինքը շատ ավելի լավ սունկ է, բայց աշխարհում սպառման ծավալներով սպիտակ սնկի այդ ագրեկոս բիսպորուսի սպառման ծավալների ամբողջը երևի 95% սպեշալտի մաշինները շատ ավելի քիչ են, շիտակը, լեյնգի, օյստերները եւ այլն։ Որքանով որ տեղյակեմ, մեր շուկայում հիմա մարինացված սունկը դրսից է, չէ՞, ներկան դրսի արտադրության իրավունքից։ Չեմ պնդի ամբողջությամբ, բայց մեծ մասը տեղական արտադրական է, մենք մասը դրական արտադրանքա outsource-ը արվում, արդյոք չեք մտածում նաև վերամշակել։ Դասեք բանի տեսանկյունից, վաճառվելու տեսանկյունից պահածոյացված սունկը չինական սնկին գնային այլ ընտրանք առաջարկելը բավականին բարդ է, այսօր պահածոյացման սունկը որոշ հնարավոր չի ծախել, կամ եթե արտադրությունը շատ մեծ է, այդ բարագան ինչքան որ ծախնես, մնացածը պետք է բանանել, որովհետև ուզիդ գնի տեսանկյունից ինքը պես շատ հետաքրքիր այդ ամենը չի բանանում, բայց Հայաստանի շուկայի մեծ մասը տեղական արտադրանք են, որոնք պես արտադրողը մի կազմակերպությունն է outsource-ը արվում բոլոր դրանքը, փոքր ծավալը կարծում որ մենք ունենք, մոտ հարց առաջացած չինական սունկը չի իրանից ընդհանրում, նույն սունկն է, ուղղակի իրանք ինչպես միշտ ամեն ինչ անում են չաբրոժան, հա, սնկի արտադրանքը շատ labor intensive է, դրա համար Չինաստանում աշխատուժը շատ ավելի էժան է, իրենց արտադրան, իրենց օրինակ մեր ծավալները արտադրական սնկի արտադրությունը շարունակ փոքր, եթե ոչ շատ փոքր էլ, որտեղ չինական գործաններ կան, որ օրական արտադրում են 20-30-40 տոննա սնկ, բնականաբար իրենց վրա ֆիքս ծախսերը ավելի ցածր են եւ աշխատուժի տեսանկյունից ենք ավելի էֆեկտիվ են, եւ պահածոյացված սունկը քաղվում է ավտոմատ, որ այդ labor cost-ը հանում է լավրայից, դրա համար շատ ավելի ժամ է ստացվում, այդ նույն չգիտեմ քենի գինը եւ այլն, այդ առումով ինչպես մնացած բոլոր մեծածավալ արտադրությունները իրանց հետ դժվար է մրցել նամանալ միջազգային շուկայի, Հայաստանից արտադրանք ունենալ պահածոյացված դեպի դուրս, այդ մի հատ ուրիշ խնդիր է առաջացնում։ Ընդհանրապես գյուղատան գյուղմթերքի արտահանումը Հայաստանից հենց ծանր այլ խնդրեմ,
ինչպես մնացած բոլոր այլ օրինակ պահածոների, հա, մենք դեռ սիրում ենք ասել չիլեր պահածոն դից անդրադ խոսում ենք ասել։ Հիմնարկները արտադրա որպես արտահամանություն շատ հետաքրքիր է, բայց ինչա կատարվում, կատարվում է հետեւյալը։ Իրենք հավանում են, ասենք որ մենք հայկական որևէ մի հատ արտադրանք, որևէ պահածոն, եւ առաջի կոնտեյների փորձնական վաճառքից հետո, եթե դա լավն է լինում, բնականաբար մեծամասնությամբ որակական առումով հայկական արտադրանքի լավն է, իրենք սկսում պատվիրել ծավալներ։ Շարունակական պատվերների դեպքում Հայաստանում արտադրական ծավալների ծավալները այնքան փոքր են, որ երկրորդ երրորդ պատվերից հետո կտրվում են։ Ու դից դժվար է պրոցեսը անել, դրա համար երևի թե պետք է գնալ բարձրաշեք, բայց փոքր քանակությամբ արտադրանքների ուղղությամբ, որոնք մեծ ծավալներ չեն ենթադրում, այլ ասենք մեծ ծավալով, ինչ ասեմ, ասենք տոմատի մածուկ արտադրել Հայաստանում ռեալ չի, այդ ծավը, երբ որ սկսեն մեծ շուկաները սկսեն պատվել, մենք չունենք այդ արտադրանքը, ավելովաջ եր օրգանիկ բանը դուր արտադրել, այդ փորձել արտահանել դրա փոխարեն։ Միջինը 1 կիլոգրամ որքան եք վաճառում։ Միջինը 1 կիլոգրամ Էմիրատների շուկայում վաճառվում է մոտավորապես ինձ 2.5-4 դոլարի առանցքում, հա, ըստեղ մի քիչ ավելի տատանվող անդեր գները հիմնականում, ու վերջի 3 տարում թե վանկում են ունեցել, բայց ավելի ստաբիլ են, ըստեղ ավելի տատանվող է, ըստեղ մեր վրա ինքնարժեքի ու գումարած տրանսպորտային ծախսը մոտավորապես նստում են դրա ինքնարժեքը։ Տեղական շուկայում ասենք իրաճարկը շահով տաբերեք համար։ Հա, մենք նոր ենք վաճառում, վաճառում ենք այն սումքը, որը որ չենք հասցնում կամ չենք կարողանում արտադրել, ըստեղ մենք փորձում ենք, պատմում է, որ մրաթական շուկայում չափի այդպես համանախակում կա, ըստեղ չունենք այդ խնդիրը, մենք մեծացնում ենք նաև այդ սումքը մեծացնում, որը հայկական շուկայում բավականին բաց է տանջվում, դրանք սպառում ենք ստեղ, մեծացած արտահանում են։ Մոտավորապես, հա, ու ստեղ այդպես բանկը հավերժական հարց կա արտադրողների եւ վաճառող վերավաճառողների այդ կռիվը, դրա համար մեր հաստատման դերը բնականաբար քիչ այլ են, քան այդ վաճառքի դերը, որ դուք տեսնում եք։ Որտեղ է ստացվում ճարմարանքի ծավալները մեծացնելու, թե քիչ։ Դա շուտով հիմա սպառվում է որական 2.5-4 տոննա սունկ մոտավորապես, հա, ու բանի մեծ պահքի շրջանում դա մի քիչ ավելի շատ է, համարը դա ավելի քիչ է, որտեղ այլ բանջարեղեններ են, հա, հասնում, ունենք ընդհանուր ստրատեգիա, որ պետք է հիդազեկման խարոշցություն անել, սնկի օգտակարության մասին, հա, և սնկի վնասակարության բացակայության մասին, հա, որ խարոշցությունը պետք անել, քեմ շեշտում վնասակարության բացակայություն, որտեղ ես ինքս մինչև 2013 թվականին հուլիսը սումք չեմ կերել, այդպես խնդրել պատմություն կա, այդպես մի հատ էլ այլ պատմություն կա, ես չէի ուտում բան չիպսեր, մինչև 2007 թվականին, երբ որ Հայաստանում սկսեցինք մենք ինչ-որ ընկերներով չիպսերի արտադրությամբ զբաղվել, հիմա դից հետո էլ ինչ չեմ ուտում, որ սկսեմ Հոմսում մենք այս տարի ենք փորձել մեր ընկերների հետ, երբ որ սպիտակը խարկում էին Աբովյանի, առաջին անգամ լսեցին, որ հոմսում կարելի է։ Ոչ մի խնդիր չունի, խնձորը ոնց ընկնի։ Ասեմ, որ բան է, մենք սպիտակը տարեկան ուխտին, զույգ բարով, ձեթով համանված սունկը, ինձ չէ իրանց հատիշով։ Կա Հայաստանի կոմպոստի արտադրություն, որոնց սպիտակ գլխարկը արտադրում է, իրենք իրենց սպառման համար կոմպոստ արտադրում են, Հայաստանում կա մի քանի խնդիրներ, ու մեր սպառման ծավալը կոմպոստի արտադրության տեսանկյունից բավարար չի, որպեսզի մենք ունենանք կոմպոստի արտադրություն, մենք սպառում ենք շաբաթական մոտավորապես 50 տոննա կոմպոստ, իսկ կոմպոստի արտադրություն ճնելը ենթադրվում է, որ շաբաթական գոնը պետք է ինքը արտադրի մի 500 տոննա կոմպոստ, որ
տեսապես ինքը էֆեկտիվ լինի, հա։ Եվ այդ ոնց որ տնտեսական պատճառաթիվ մենք քիչ ենք զբաղվում դրանով։ Մյուս պատճառն է, որ կոմպոստին համար պետքա ծորենի ծղոտ, հա։ Ծորենի ծղոտի ծավալները Հայաստանում բավարար չեն, բացի դա ծորենի ծղոտի որակը ստաբիլ չի։ Ես նաև չկա մեծ մակերեսով շատ ծորենի արտադրություն, որտեղ դու կարողանաս հավաքել, հա, պահեստավորել գոնը ինչ-որ միջին վիճակագրական, ինչ-որ X որակի ծղոտ։ Ցանկատարածությունները փոքր են, ստիպած ստեղից ընդեղից, ես գիտեմ ոնց են անում, պահպանել է մասը, հավաքվում է ծղոտը, ինքը բավականին խառն է, հա, իր հետ հենց լիքի մոլախոտներ եւ այլն ողալեմ, ոչ խառն է, բնական այրում է, հա, խաղը խանգարում է հետո որակ, բարձր որակի բան ստանալ, եւ հիմնական պրոցեսը, պրոբլեմը, որ արդյունքում ունենում է, ոչ ստաբիլ որակի կոմպոստը, իսկ կոմպոստի բիզնես, ինքը լրիվ առանձին բիզնես է, հա, բիզնեսի մեջ ամենամեծ գրավականը ստաբիլությունը, մենք օրինակ առնում ենք հոլանդական վալքրոյի կոմպոստը, Հայաստանում էլ ենք նաբուծում կոմպոստը, որը ամենահայտնի արտադրությունն է, իրանք վերջի գործանում, որ ես եղել շաբաթական 9000 տոննա կոմպոստ են արտադրում, որոշակի պատմություն եւ այլն, որոշակական ծախսում են գիտելիքի վրա, բայց մյուս կողմից էլ հենց շատ բարդ է գնահատել կոմպոստը, մինչև սունկը չի տալի վերջացնում, չես կարող գնահատես ինքը լավնա թե բարդնա, ոչ թե ինքը արտաքին հիվանդությունների եւ այլ միջոցից պրոբլեմը ֆիզիկական տվյալներով պրոբլեմ չունի, չես կարող գնահատել ինքը լավնա թե բարդնա, որտեղ բանը մինչև վերջ չբացահայտված գիտություն է, այլ ինքերի պարագայը։ Իսկ անապ գնի չի փառանալու իրավիճակը, կոմպոստի մասին, հա, խոսքը։ Սնկի արտադրությունը, սնկի արտադրությունը ոչ մի բան չի, ոչ մի վնասակար բան չունի, հա, արտադրությունը բացի հոտ կամ եւ այլն, այդ տեսանկյունից ոչ մի բան չունի։ Իր արտադրության վերջնարդյունքը այդ օգտագործված կոմպոստի ու քեյսինգի ծավալը մենք բան ենք անում, չենք օգտագործում, չէ՞ որ վատ է, կարելի է իրան օգտագործել, մենք ուզում իրան թափում ենք, ինքը մնում արևիտակ, դառնում է որոշակի պարտանյութ, բայց կա պրակտիկան առողջությունը իրենք բանում են, շարունակություն ունեն, որդերով, հա, բան են անում, հումուսը դառնում ենք, որդեր ուտում են ու արդյունքում դառնում է հումուս, մենք Էմիրատներում փորձեցինք դա անել, բայց այնտեղ շատ բարդ է, որդերը եղանակային պայմաններում չեն ապրում, չեն գոյատևում, ունդա զուտ բան սանութարդում։ Իսկ շրջակա միջավայրի վրա ազդեցության տեսանկյունից, նայք Հոլանդիայում բնակելի, ուտում գյուղ չասեմ, երևի ավան ասեմ, հա, ինձ մեջտեղում կա կոմպոստի արտադրամաս, հա, մեծ գործարան, որտեղ հենց բոլորը ապրում են համերաշխ և երջանիկ, ոչ մի խնդիր չկա, էլի։ Իհարկե, դա ենթադրում է ֆիլտրացիայի որոշակի ճանապարհներ, բիոֆիլտրներ ու վերջում էլ նաև բան կար, դիցենք ոնց որ արհեստական անտառ են սարքել, հա, մամրակալած ծառերի մեջով անցնում է վերջի գազային հատվածը, հա, ֆիլտրից, այդպես բան, անտարի մարդուր օդ ստանում վերջում։ Հայաստանում բարդ է, ֆիլտրերը բավականին թանկ բան են, չնայած որ օրինակ Հոլանդիայում հիմա ստանալ կոմպոստի արտադրության լիցենզիա բավականին բարդ է, նրանք ովքեր կան եղել են պատմականորեն, իրանց պետությունը ստիպում է որպեսզի ֆիլտրացիան համակարգեր օգտագործեն, ու բոլոր դեպքում այդ խնդիրը չկա, բոլորն էլ բավականին մոտ են բնակավայրերին, էլ է։ Հապում մեծ մարդկանց համար բատ։ Կարծում եմ, որ բանի, ես չեմ մասնագիտական դրան բան չեմ տա, բայց հոտի տեսանկյունից բնականաբար ինքը տենց դա աճել է, ֆիլտրացիան համակարգերը չկան։ Իսկ դուք ինչ ավելի բարձրաշիկ մշակալույս եք խորհուրդ
Ու դրանցից մեկը խորուրդ տամ թե չտամ, չգիտեմ, բայց մենք ինքներս դրանով զբաղվում ենք, այդ բանն է, ծնեբեկն է, մենք ծնեբեկը աճացնում ենք բաց գրունտի վրա, որը տեսնորույթ է կարծում Հայաստանում, բավականին մեծ մակերեսով, իրա ամենա ծանր խնդիրը համբերությունն է, համբերությունը թե մարդկային, թե ֆինանսական առումով, որովհետև սերմի ստացման պահից մինչև արտադրական ծավալի արդյունք ստանալը մոտավորապես 4-5 տարի բազմամյակույս է, որը այդ պահից սկսած դեռ 10-15 տարի բերքի տակ լինելու բաց գրունտի իր բոլոր ռիսկերով, մեր կարծիքով ինքը ջերմոցային միջավայրում Հայաստանում արտահայտված չի և բաց գրունտը բավարար համար, ինչի ծնեբեկը, որտեղ ինքը բավական բարձր գին ունի և տեղական շուկայում և արտաքին շուկաներում, աշխարհում երկու մեծ կենտրոն կա, երեք երևի, բայց ամենամեծը երկուսն են ծնաբեկի արտադրության, Պերուն և Ավստրալիա, իրենք երկուսն էլ գտնվում են հասարակածի այն գոտում, որ սեզոնով հակառակ են Հայաստանին, և աշխարհը որ այն ժամանակ և որ դրանց արտադրանք հարթում վերջանում է, մենք մտնում շուկա, փոքր ծավալները բայց արտարացվել է արդեն, Հայաստանից անցած տարի օրինակ առաջին անգամ ենթադրում են, որ առաջին անգամ Հոնգ Կոնգ ու Սինգապուր հայկական ծնեբեկը գնացել են։ Այս տարի էլի ուղարկել ենք, ըստալ չարջեր ռուսական շուկայի վրա։ Հեկտարից այս պահի դրության բերքատվությունը մոտավորապես 3 տոննայի 4 տոննայի։ Ամեն մի բերքալակին, երկու անգամը։ Տեսեք, այդ երկու անգամը դեռ տենց բան չի, վստահ հապացուցված բան չի, որովհետև աշնանային սեզոնինը շատ կախված է եղանակի արագ ցրտելուց կամ երկար տաք մնալուց, էլի աշնանային մի քիչ վատ է, հիմնականում գերմանային սեզոնի մասին խոսքը, բայց հնարավոր է, որ վերքատվությունը տեսականորեն կարող մինչև 10 տոննա հասնի։ Նայած թե ոնց եք հան, այ, մենք օրինակ որոշեցինք այս տարի քաղել, բայց տեսականորեն պետք է չքաղենք, այդ համբերության ֆակտորը շատ կարևոր է, եթե օրինակ ֆինանսապես և հոգեբանորեն պատրաստ ես տեսնել դա ու չքաղել, հաջորդ տարի ինքը ավելի շատ է բերք տալու, իր հիմնական առավելությունը այն է, որ իր էներգիան արմատներում է կուտակվում, ինչքան արմատային համակարգը հզոր է, այնքան հաջորդ տարվա բերքը ավելի շատ արմատ է, եթե թողես շուտ ինքը դառնա հասնի այդ ֆրոն ստեյջին, հա, սաղարթը խիտ լինի, իր արմատները ավելի ուժեղանալու են հաջորդ տարվա բերքը։ Չի նայ, այն բանը ծնեբեկները, որ հիմա կա, դրանց ծնեբեկի մեջ կա բան արուղ է կա, այն սերմերը, որ մենք առնում ենք, մոտավորապես ինձ արած, որ իրենց մեջ արուն ավելի շատ է լինում, ու այն սերմը, որ մենք ստամենք, դրանից նոր ծնեբեկ չի աճելու, մենք բազմացնում ենք իրան բանի արմատային համակարգի բաժանման մեխանիզմով, այդ արմատը հանում ենք ճյուղերի մեջ, բաժակների մեջ, սկսում աճել, տանում ենք հողի վրա, դրա համար այդ սերմի հարցը չի խնդրել։ Քանի տարի է դեր դե 4-5-րդ տարում նոր ինքը սկսում են նորմալ բերքի մեջ տեսեք, եթե նայենք կլիմայական պայմաններից ամենահարմարը չինքը, մենք հիմա ծրագրում ենք բան նախալեռնային շրջաններում կազմակերպած աշտարակ կա այդ բարձրության վրա, մի հատ էլ լեռնային շրջաններում արտադրություն ունենք, այնտեղ լավ է, որ սեզոնը շուտ է սկսվում, մենք ընդհանրապես բոլորը շուտ ենք արտադրանք ունենք, վատ է, որ իր գնի պիկի ժամանակ մենք արդեն արտադրանք չենք ունենք, դրա համար եթե մենք գնանք մի հատ նախալեռնային, մի հատ լեռնային գոտում ունենք տարածություններ, մենք մեր վաճառքի սեզոնը կերկարացնենք սակայն մոտավորապես 4 ամիս, հա, հետո իրա բերքը
ընդհանրության շրջանը ամիս ամսի կես համակարգապես։ Եթե նախ լեռնային ու լեռնային շրջաններում, որտեղ այնպես փորձել արել ենք որոշակի, մենք մի քիչ ավելի որակապես այնպես ավելի լավն են ունենում, ինչի հաշվում, որ ցերեկվա ու գիշերվա ջերմային տարբերությունը ավելի մեծ է, ունենք այդ գիշերվա ցրտից ավելի քացրանում, ոնց ավելի համեմատում։ Մի քիչ հեռու Բաղրամյանի կողմերում երևի կարելի է փորձել։ Այնտեղ բարձրության տարբերությունը այդքան բարձր չի, էլի։ Այնտեղ մի 200 մետրի բարձրություն կա, էլի 300 մետր տարբերություն նկատում եմ։ Հայաստան դաշտը 800 մետրի շրջակայքում, չէ՞։ Մենք պետք է միապ 1200 մետր, 1600 մետրի վրա մոտավորապես էլի ունենանք, որտեղ գավնակ մի ամիս ուշանում է, էլի։ Վայրի վիճակում շատ կա, բայց վայրի վիճակում այն բանում ինքը շատ բարակա, մի քիչ ավելի դառնա, ճուրիս ձև, էլի։ Այն, որ կա տարածված է բանում, սանում փորձեմ միշել այդ հաստ ծնոբեկը, որ կա, այնց մեծամասամբ մի սորտի ծնոբեկ է, որը այնց Ավստրալիա, Հոլանդիա, Պերու այդ երանգյուն մեջ ձևավորվել է ու այդ տարածվում։ Ու այնց մի հատ առանձին լինի է սպիտակ ծնոբեկը, որը նույն ծնոբեկն է, ուղղակի բան մթության մեջ է ինքը աճածվում, էլի, կամ սև ինչ-որ բաներով փաթաթում են, ցելաթոնով, ու մյուս տարբերակն է, որ իրեն անթատ հողով ծածկում են, կողի մեջ է բարձանում, ծողումը հողի մեջ է ծածկում, սպիտակ առնում, ինքն արժեքի աճեցման պես ինքնից ոչ մի տարբերություն չունի, բայց գնով շատ է թանկ, բայց միայն մարքեթինգային բան է, իրա մեջ դե օգտակարության մասին այտենց բան, շատ-շատ մեծ բաներ կան, ինքը այտենց բակակարծքերային ինչ-որ բաներ, եվ շատ-շատ կա էլի, օգտակարության մասին կարծում ենք այտենց միանշանակ էլի օգտակարության մասը, իսկ արդյոք դա գնի բարձրության պայմանավորված է, թե չէ, չէ, պայմանավորված չի, սխտորի օգտակարության մասին է լեգենդներ կան, բայց այտենց ինքը գնային առնով այդ բանը չունի։ Կարծում եմ իրա շուկայում իրա գնի բարձրության հիմնական պատճառը այդ այն է, որ մարդիկ շատ երկար ինվեստիցիա են անում դրա վրա։ Իրա 4-5 տարի սպասելու, հողի մշակելու եւ այլն, օրինակ մեր դեպքը պատմեմ, մենք որպեսզի այդ հողը պատրաստ լինի հատ ծնաբերկը տնկելու համար, մենք Իտալիայից բերեցինք գութան, որը երևի թե միակն է Հայաստանում, որը մի մետր խորության վրա հողով արում է։ Դրան վարել է ասել մի քիչ բան, հա, ինքը փորում է, հա, ինքը ուղայած գութաններ են, մի մետր բարձրության վրա, իրեք տարբեր կողմերից, որպեսի իր արմատը շատ խորում է գնում, որպեսի հեշտ կարելի է զարգանալ։ Դրանից հետո այդ մոտավորապես մի հեկտար կտրվածքով այդ մի տարի մեջ մի 15-16-17,000 դոլարից ասում ես անել, էլի։ Գինը արտադրական գործոնով արել շատ պայմանով ես, քան շուկայական։ Չէ, արտադրական գործոնը ինքը բարձր մարժա ունի ամեն դեպքում, էլի, դեկամտաբերության բարձր մարժա ունի։ Ինձ թվում է գինը ավելի շատ մարքեթինգի և սահմանափակ քանակի համադրություն է, հա, առաջարկը ավելի քիչ է, քան անջարկը, դրան զուգահեռ այսօր մարքեթինգը ասում է, որ ինքը շատ օգտակար է, այս ամենը է, դրա համար թանկարժեք կապանք է դառել, որպես ընկերոջ բանը ինքը ձևավորում է մի քանի բաների արդյունքում, հա։ Իսկ չկա երկարաժամկետ այդ ռիսկ, որ շտարներ շատ է խոսում, այլ իսկ պլաժը մեջ է, դրա արտադրության օգտակարության մասին ու ձերպես ներդրողներ ևս լինեն ու տարբեր երկրներում, ու մարժան իշնի։ Կա, իհարկե, այդ բոլոր բաների պարագայան, բոլոր տեսակի ապանքների պարագայանը կա, մենել Հայաստանում, մենել մեր պարագայանում, այդ կարաբերի Հայաստանում գնի հանգման, բայց միջազգային գնի, միջազգային շուկայում գնի վրա ինքնից մեծ ազդեցություն չի ունենալու։ Տեղական ի սկզբանը մեր տարգետը տեղական շուկան չի եղել, մեր տարգետը էլի
աստիճանի երկրները, հա։ Դրա համար կարծում եմ այս մոտակայքում մեզ չի սպառնում հարցը։ Մենք փորձում ենք բան Հայաստանի համար տրադիցիոն ռուսական շուկայից բանան մի քիչ հեռանալ, որտեղ ինքը շատ եւ մրցակցությունն է բարձր եւ շատ ռիսկային, հա։ Լարսի ճանապարհը ինչ-որ մեկը գնացել է մեքենա։ Լարսի ճանապարհով առաջ անգամ որ գնացի, ինքը տենց 6 մետր լայնության, լավ 7 մետր լայնության, մի կողմից շատ բարձր սարերի, մյուս կողմից տենց անհատակ անդունդի համադրություն։ Հենց որ հասկանաց, որ Հայաստանի գյուղատնտեսությունը դեպի Ռուսաստան է արտահանում կախված դրանից, տենց լացի գալիս է գնացքը։ Ամենամեծ խոչընդոտն է։ Հա, դա տենց ծանր ռիսկ է։ Իսկ մյուս կողմից էլ մերձավոր արևելքի այդ բարձր ստացի երկրների շուկան շատ կախված է օդային տրանսպորտի արկայությունից։ Կարծում եմ, որ այդտեղ այս պայմանությամբ 3 օպերատոր կա, դեպի Քաթար, մեկը, երկուսը դեպի Էմիրատներ, Դուբայ ինքը տենց մեծ հաբ է, իրանից հնարավոր է շարունակել, օրինակ այդ Հոնկոնգ, Սինգապուրը մենք չորս Դուբայն կուղարկում։ Այդ տեսանկյունից կա դիվերսիֆիկացիա շատ ունակալ։ Ներողություն, սանկի մասով մրցակցություն մի բանաստանություն չեք Հայաստան։ Հայաստանում դուք եւ սպիտակ գլխավոր եք, չէ՞ հիմնակ։ Տեսեք, մենք փորձում ենք չմրցակցել, հա։ Փորձում ենք չմրցակցել, որտեղ մեր համար տեղական շուկան մեր առաջնահերթությունը չի, եւ փորձում ենք միասին որոշակի շուկան բաժանել եւ աշխատել առանց որտեղ մրցակցությունը բերելու գնի անկման, գնի անկումը տանելու նրան, որ սկսելու ենք բոլորս վաճառել ինքնաժողքից ցածր, ինչը տենց ան արդյունավետ պայքար կլինի, հա։ Ավելի հասկանալի կլինի, մեր դեպքում ենք փորձել ենք որոշակիորեն չմրցակցել։ Ես ինքս նույն սպիտակ դուքարկից սումկը առնում եմ ընդրակներ տանելու համար, հա։ Այդ պարագայում ոնց որ թե ստացվում է, որովհետև ինքը իրականում մեր մոտ վաճառքի գինը շատ ցածր է աշխարհում, չին վաճառքի գնից, հա, կամ զարգացող երկրների վաճառքի գնից առանց այդ ինքը ցածր է։ Ուժը մրցակցությունը կբերի պոստի ինդուստրիայի անկման կդաթար այդ ինդուստրիայի դեպքում ներքին պահանջարկը որ կազմակերպությունն է հարկից։ Ամեն դեպքում մենք երկուսով ենք այս բանը արտադրողներ, մեծ ծավալով սպիտակ գլխարկն ապակում ներքին պահանջարկը, ունի տաս մոտ 30% նա։ Իսկ Իրանի կարելի է ստանանք ոչ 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 այդ թվում նաև շիտակ է, այդ թվում նաև սպիտակ տրիուֆել է, եւ օրինակ սպիտակ տրիուֆելի փոշին իրենք էլ շատ ինտենսիվ ծախում են սև տրիուֆելի տակ, բնականաբար հոտի առկայությունը կա, դե փոշի է մնացածը չան փոխում։ Կա այդ բանը կա։ Դա Հայաստանում դժվար կլինի, ապրելի։ Չեմ կարծում դժվար կլինի, էֆեկտիվ չի լինի, ապա։ Այսինքն եթե չվաճառվել, այդ մարդկանց մոտ մնացել է, չէ՞, ապրանքը։ Հա, ինչ անել, ինչ անել չվաճառված ցնկի հետ, հա, այդ հարցը։ Ու ինքը որպես պիսակցային օտելի սպորտսմենների հավելում։ Այդ քրի ձեր քալը խորանը դրա վրա։ Դա հաստատ կհիշեք էս բան։ Ամենում։ Հայաստանում կարելի զարգացնել մի այլ սինկրոնացիա, կան մարդիկ, որ անում են, որը բավականին այդպես գիտելիք պահանջող բանը, որովհետեւ չէ, կախասինքը չէ, կախասինքի աճեցումը շատ հեշտ է, այդ բանի մասին, King Oyster-ի մասին ասում։ Ոնց է արվում է King Oyster-ը։ Ինքն էլ սպիտակ չար ոտով ու փոքր սև գլխով սունկա,
որը ստերիլ պայմաններում ամեն օր աճում, ինչ-որ այդպես բժշկական ստերիլություն էլի պահանջում, շատ բավական թանկարժեքություն կա, բայց էլ եթե թանկարժեք կա, սնկերի պարագայում, իրենց պարման ծավալները փոքրեն, բայց հնարավոր է դա անել, ու քան որ ինչքան որ ինքը թանկ է, այնքան օդով իրան տեղափոխելը ավելի հեշտ է, ու այդ պարագայում կարող ենք դառնալ պետք մսի գնի այդ համատված աշխարհում ասած անկարծոյ ասում սնկիր մսի գինը սունկ ավելի թանկ է եւ այլ չէ ավելի թանկ չի բայց էներգետիկ արժեքի տեսանկյունից սնկը մսին դժվար կփոխարինի բայց կան սնկեր որոնց սնդային արժեքը բավական բարձր է հա դրանք էլի ֆարմիստի սնկեր են մյուս բանը որ Հայաստանում կարա շատ զարգանա ու դրա նախանշանները կան այդ տրյուֆելի արտադրանքն է տրյուֆել կա Իջևանում ու կա Ղարաբաղում որտեղ կաղնու անտառներ կան հա բայց այդպես դրա մեջ ինքը երկարաժամկետ խորանալու պատմությունը տրյուֆելը գիտեք կաղվում է շների կամ խոզերի միջոցով հատուկ պարապած ինքը հողի տակ է իրեն գտնելու խնդիր կա էլի բան Իտալիայում, Ֆրանսիայի հյուսիսում շատ տարածված, ինքը այդպես վաճառվում բան բորսայի, հա, կոմոդիթի համարվում, բորսայով վաճառվում։ Այդպես նախնական բան կա, որ որտեղ որ կարող անտար կա, այդ անհրաժեշտ մինիմում պայման է, բանի համար, ծրուֆելի համար։ Ու գոտիով ոնց որ թե կլիմայական պայմաններով ամեն ինչ պայմանները որ կարա ինչը տանցա սենտրիֆուգ տեսակներն որ 1 կիլոն 1000-ից դժվար 6000 եվրոյի մասը խոսքը դրա լոգիստիկան էլ տենց առանձին մաֆիա է մարդը դինում գալիս է ստամ չէ մեկը գնում է 1 կիլո բանը հետո տանում է կարես իս կիլոգրամի կել շատ է չէ հարցեր տալ չէ շատ է կիլոգրամի կալորիականացում ինչքան է օր խոփը չեմ շամպինյոնը ավելի է վերսան ավելի ավելի շատ կա քիչ է կամ նայեք ինքը դա 97% ջուր է հա ու ի՞նչ բան չունի ծոր ստանալը դա չէ դեպի երկրորդ դերը հա ինձ նայես հա Հարականցան չէ, հարականցան չի, հարականցան բանն է, լոբին է չէ, կարծան փոխարինում ասին։ Ուղղակի քիչ ժյուրացում սպիտակուցն դարձել է մասին, իսկ հարակ։ Սանդայն արժեքի առումով ինքը օրգանիզմն է մնա բացել։ Ես հոգի կարծեւ ակերնեք դեի օգտագործած կոմպոստը։ Հանդերի օգտագործած կոմպոստի հարցը մեր համար բան շատ այնպես ցավոտ հարց է, որովհետեւ որպեսզի մենք նո գոնը մեր իմացած, հա, բանը ճանապարհը իրեն կարողանանք երկրորդային օգտագործել որպես բարտանի դուն, այս պետքա շատ ջուր։ Իսկ ընդրատներն ջուրը բավականին քան աճիք է, այդ ծավալի ջուրը որպեսզի մենք կարողանանք օգտագործել ինչի համար որպեսի լվանանք իրան աղի մեջ եղած աղի մակարդակի իջացնենք որովհետև այդ երկրում պարտանյութը կոնկրետ սահմանված մանը պետք է մնա բաղադրություն պետք է մնա կոնկրետ աղի մակարդակ որովհետև այդ աղը ցտը կգնալու այնի հողի մեջ իսկ իրանց ջրերը որը որ հնարավոր է ոնցով օգտագործել արտեզյանը մեծ ծավալով կամ ծովից բանալած աղազարծած ջուրը քան որ թանկ է մենակ չի ստացվում իրան ինչ որ բան անել բայց կան այլ տեխնոլոգիաներ աշխարհում, որը կամ թանկ են կամ մեր դեպքում կիրառելի չեն։ Դրա համար ինքը այդպես խնդիր է ստեղծել որը տեխնոլոգիա, որը կարա դա վերածի պարտանյութի, որ պարտանյութը ավելի արժեք ստեղծի։ Ձեր մեկ մասով ինֆորմացիա չունեք նկարել կամ։ Չէ, ցնաբեկի մասին ճիշտ ասած, այս սնկերի պատմությունները պատկաստը Սնաբեկի մասին կարանք գարում է բան, շրջեց անենք, տեսնեք ոնց է աշխատում աճանք ինձ, Սնաբեկը մի հատ վտանգավոր բան ունի, երբ որ իրան դաթարում ենք խաղելը, թողնենք որպեսի բան անա, դառնա արդեն այդ
սաղար թվախի, տենց ինքը տենց բարձր է սկոնց ինձ ծարը պարման համարը, չգիտեմ խի ինքը տենց ոցերի համար շատ բանա, հետեք սկի մեր դեկորացի բուսային ուսի կարացում։ Մենք էլ այգի միքի տունենք, մենք մեր ծաղկավաճարտիսեր ասում էր մեզ կանակերի ենք եմ որ տարվել տեղերից ծեղարը։ Շուկան էլ այլ կարել է չուկան բանանը վերկան։ Համաս գարում է մարդի վերջ, իսկ սնկերը դե երկուս է, սնկերի պակ տարածքում սունք աչացնելու ամենա լավ առավորություն մենա, որ տարին տասեկ գորմը սնկեր ստաբի, կոնքրետ հեկանություն, կոնքրետ հեկանություն։